Այս բույսը կոչվում է Կոդիեում կրոտոն։ Բնության միակ բույսն է, որ ունի տարբեր գույնի պիգմենտներ, որի շնորհիվ նույն բույսի վրա կարող եք տեսնել նարնջագույն, կարմիր, դեղին, մանուշակագույն, նույնիսկ սև գույնի տերևներ։ Միաժամանակ այս բույսը իսկական զարդ է ցանկացած ինտերիերի համար, թեպետ մի քիչ քմահաճ է, սակայն երբ գիտեք խնամքի պայմանները, հանգիստ կարող եք պահել։ Իսկ դրանք են. ամենակարևորը՝ կայուն ջերմաստիճան, ամռանը 20-ից 25, երբ ավելի բարձր է լինում ջերմաստիճանը, սկսում ենք հաճախակի ցողել բույսը, ձմռանը 18-ից ոչ ցածր, հողը ջրում ենք, երբ թեթևակի չորանում է, ամռանը ավելի հաճախ ենք ջրում, և ամենակարևորը՝ ցողում ենք գրեթե ամեն օր, որովհետև այն մերձարևադարձային բույս է և սիրում է օդի բարձր խոնավություն։ Եթե հետաքրքրեց այս բույսը, ապա ավելի մանրամասը կխոսենք դրա մասին, անպայման հետևեք, բաժանորդագրվեք և տվեք ձեր հարցերը։